Թալիատը սպաննելու խնդիրը ամենեն թիրուն բանն էր։ Եթե Թալիատը ջանիշնային, անուննալ փոխված է։ Թալիատ չեր անունը, ամիսներով դունոյտ կդերեի, բայց այդ դան մազին կան, մեկ հարգան փոստրնան, այդ դարան բնդող ոլորները գրստենք այդ։ Փարիգուն հայրենակիցներ, ես Արամանուկյանն եմ, այսօր ծրագիրը մենք պետք է շարունակենք մեր քննարկելը այսօրվա հայ առաքելական եկեղեցին վիճակի մասին, մեր հյուրը այսիրիկունը դեր Սահակ Գալուստյանն է, որուն Նիս Ֆրանսիայի մեջ գտնվում է, եւ այս իրիկունը մենք մի քանի բան պետք է անենք, ամենակարևորը մենք պետք է քննարկենք Մեսրոպ Պատրիարքին 2000 թվականից նամակը, որ ինքը գրեց Գարեգին II-ին նոյեմբեր ամիսը 2000 թվականից Փարիգուն դերհայր բարի երեկո ձեզ ինչպես որ ասեցի, որ շատ կարևոր նյութ է այսօր, որ պիտի քննարկենք 2000 թվականից Մեսրոպ Պատրիարքին նամակը, բայց մինչև այդ, ինչպես որ համաձայնես, կուզեմ, որ մենք անդրադառնանք անցյալ շաբթվա ելույթը, որ մենք ունեցանք Միխայել Թումանյանին հետ, որ ինքը բավական ճշմարտաբար անփաստերով բաներ մսա, որովհետև մենք արի տվեցինք Միխայելին, որ ինքը ուղարկե իր փաստերը, որ կհամապատասխանի իր ասածներուն, եւ ճշմարտաբար ոչ մի բան չենք ստացած Միխայելից, եւ մինչ այլևս այն հետո մենք խոսեցանք դեր Վաչեին հետ, որ նախկին Նիսի հովիվն էր, որ ճշմարտաբար բաներ մբադայեց այնտեղ, եւ ինչպես որ ես ծեր հետը բաժանեցի դեր հայր իր ասածները ուզեցինք այն մասին մի քանի րոպե միայն այն երկու անձերու մասին խոսենք, հետո շարունակենք մեր ծրագիրը, խնդրեմ դեր հայր ասելիք ունեք կրկին անգամ բարի երեկո սիրելի արա սիրելի հերոստատետողներ ուրեմն թեև ես անցած իմ ելույթի ժամանակ ձեր հաղորդման ընթացքում ասել է, որ չեմ հարմար գտնում ծանրանալ կամ ինչ-որ վերլուծել այս քահանաների, մասնավորապես Տեր Վաչեի ուրեմն կեցվածքը կամ իրենց քայլերը, որ իրենք կատարում են կյանքում, սակայն ձեր վերջին այս հաղորդումը, որ տեղի ունեցավ անցած 3 շաբթի օրը եւ այն հերուրանքներով, որ հանդես եկավ մի պարոն, որին ինչպես ես տեղեկացա համայնքի եւ անդամներից եւ նաեւ մեր եկեղեցական վարչության թաղականներից իրեն որևէ մեկը չի ճանաչում։ Անծանոթ մեկը գաղութի համար մարդիկ, որոնք այստեղ ծնվել են, այստեղ երկար տարիներ ապրում են, այսինքն երկար տարիներ ասելով 40-50 տարի այստեղ են ապրում, 20-30 տարի եւ չեն ճանաչում այդ անձնավորությունը։ Այս անձնավորությունը չներկայացնելով, այսինքն հանգամանք չունենալով այնուհանդերձ իրեն իրավունք վերապահեց հերհուրանքներով, այսպես շատ տգեղ պահվածք դրսևորի եւ խոսի այն բաներու մասին, որի մասին նախ ինքը լուրջ չունի։ Ուրեմն դա շատ վտանգավոր է, եւ ես կասեմ սրա հեղինակը ով է եւ սրա ետևում ով է կանգնած։ Սրա ետևում կանգնած է անշուշտ Գարեգին Բեն։ Դա միանշանակ ակնհայտ է դառնում այն ժամանակ, երբ որ ինքը եւ նախկին հոգեվոր հովիվը Նիսի Սուրբ Աստվածածին կրոնական համայնքի Տեր Վաչե Քահանա Հայրապետյանը գրեթե նույն այս իր խոսացածները, իր հերուրանքները նա եւս կրկնում է։ Ճիշտ իրպես
կրկնում է եւ այն ամբարոյական, ես կարող եմ ասել, այն անհիմն մեղադրանքները, որը որ նա ներկայացնում է եւ ուղում է, հասցեագրում է Տիրան arciepiskopos Գյուրեղյանի հասցեին կամ իմ հասցեին, նշանակում է, որ այս մարդիկ այսօր ուզում են առաջին հերթին շեղել այս ձեր հաղորդումը, որը որ ճշմարտության իրականությունը պատմելու նպատակը հետապնդում է, որպիսի ծառացած եկեղեցում լուրջ խնդիրներին անդրադառնանք եւ ի վերջո լուծենք համար մեկ, ինչպես անցած անգամ ասացի, Հայաստանի Հանրապետության եւ ողջ հայության համար հարցը, ամենայն հայոց կաթողիկոսի հարցը, որը որ այսօր դրված է քննարկմանը, քանի որ ամենայն հայոց կաթողիկոսը այն անձը, որ այսօր այդ պաշտոնն է վարում, չի համապատասխանում եւ իր առաքելության մեջ չի եւ իր գործնեությամբ այս 14 տարիների ողջ ընթացքում փաստել է այն։ Ես քիչ հետո պետք է փաստեմ մի շատ կարևոր դամակ, որը որ նորընտիր ամենապատիվ Նուրհան arciepiskopos Երուսաղեմի պատրիարքի կողմից հղված էր հայոց հայրապետին 3 օգոստոս 2013 թվականին որոշ կետեր կան, որ պետք է անդրադարձ կատարեմ, որը որ շատ արդիական են այսօր, բայց մինչ այդ ես կարող եմ ասել հետևյալը։ Ուրեմն նայեցեք, մարդիկ ներկայանում են առանց որևէ փաստերի եւ հնչեցրած մեղադրանքները այնքան անհիմն են, այնքան պարապ խոսքեր են, այսպես ասած, այնքան հնչում են, դատարկաբանություններն են, որոնք երևի իրենք երևի, երբ որ խոսում են, իրենք էլ չեն հավատում իրենց խոսածածին։ Այսինքն հաղորդում, ով որ ուշադիր դիտել է, Միքայելը մենակ չէ սենյակում գտնվում, մարդիկ կան, որոնք իրեն հուշում են, թե նա ինչ պետք է խոսի։ Որտեւ այս մարդը չի երևում իր պահվածքով, իր կեցվածքով, որ նա հավատացյալ անձ է։ Հավատացյալ անձը նա քաջ գիտակցում է, որ կրոնականը չի լինում նախքին։ Օծումը ես ասեցի եւ դա ես չեմ ասում, դա կարող եք դուք վերցնել եկեղեցու խորհուրդների գիրքը Դերենիկ եպիսկոպոսի, որը որ մեծ մանրամասն բացատրում է ձեռնադրությունը, այսինքն թող գնան կարդան։ Հեղինակին ասում եմ, ձեռնադրությունը եկեղեցու 7 խորհուրդներից մեկ խորհուրդն է, որը անկրկնելի եւ անջնջելի խորհուրդ է։ Ապա սա նշանակում է, որ Սրբալույս բյուրոնով, երբ որ օծվում է տվյալ անձը, ստանում է աստվածային երկնային շնորհներ։ Եվ այդ Սրբալույս բյուրոնը խորհրդանշում է Սուրբ Հոգին, որը որ պարգևատրում է տվյալին, նախ եւ առաջ տալիս է իրեն իշխանություն կապելու, ասեցի, եւ արձակելու։ Հետևաբար հոգեվորականը, ինչպես նաեւ ամրագրված է թե տիեզերական ժողովների որոշումների մեջ, որովհետեւ մեր եկեղեցին առաջնորդվում է հստակ կանոնադրությամբ, որի մեջ պարունակված են հայ առաքելական եկեղեցվո ազգային եկեղեցական ժողովների որոշումները, տիեզերական ժողովները մեր եկեղեցին 3 ժողով է ընդունում, տիեզերական այդ ժողովների որոշումները եւ նաեւ առաքյալների կանոնները։ Ուրեմն այստեղից է, որ մենք քաղում ենք, որ անկրկնելի է նաեւ եւ անջնջելի խորհուրդ է ձեռնադրությունը եւ թող որևէ մեկ այսօր նման պարապ եւ անհիմն խոսք երբ որ խոսում է, թող հաշիվ տա իրեն, որ սա ոչ թե հերհուրանք է միայն, սա նաև դրանք աղավաղում են, թե եկեղեցվո կանոնադրությունը, թե եկեղեցվո խորհուրդները, եւ թե ընդհանրապես այդ մարդիկ, որ իրենց կոչում են հավատացյալ, որևէ կապ չունեն, ոչ մեր հայ եկեղեցու հետ եւ որևէ կապ չունեն ուրեմն հավատքի հետ, որովհետեւ հավատքով մարդը նման ձևով հոգեվորականի հասցեին, բարձրաստիճան հոգեվորականի ամակ ունեցող, բազմավաստակ, ինչպիսին Տիրան arciepiskopos-ն, եւ սա բոլորը գիտեն շատ լավ,
թե ինչ գործնեություն ունի, ես կարծում եմ մեկ հաղորդում մենք կարող ենք պատրաստել, որտեղ 50 տարեդարձի Հոբելյանի արթիվ լույս է տեսած մեկ գիրք, որը որ փաստում է, ռուսերենով է այդ գիրքը, փաստում է Տիրան Սրբազանի ողջ գործնեությունը, թե ինչքան ինքը ուրեմն արժանավոր անձն է, որը որ կատարել է շատ մեծ գործեր, որոնք հետք են թողել մեր այս նորագույն եկեղեցու պատմության մեջ։ Ինչ վերաբերվում է Տեր-Վաչեից, ինչ սպասեմ հանցագործից, մարդուց, որը գող է եւ ավազակ է, մարդուն, որին ֆրանսիական դատարանը դատապարտել է եւ 2 տարի է տվել պայմանական, մարդուն, որից այսպես ասած վրթովված եւ հիասթափված զգում են կրոնական համայնքի Նիսի Սուրբ Աստվածածին եկեղեցու ողջ անդամները, բոլորին հարցրեք, եւ թաղականներից սկսած եւ նախկին եւ հիմիկվա վարչության, եւ անդամները պարզ ժողովուրդը, որը որ շատ լավ գիտի իրեն, իր գործնեության մասին, իր պահվածքի մասին, ես չէի ուզում այս մասին խոսել, որտեղ կարծում եմ, որ անիմաստ է խոսել, սակայն քանի որ այս մարդը լինելով շատ ավելի երիտասարդ ինձնից, շատ երիտասարդ է, եւ այն անպատկար խոսքերով, երբ որ նա մոտենում է եւ ոչ մենակ իմ հասցեին Տիրան Սրբազանի եւ անգամ համարձակվում է Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահի հասցեին ինչ որ մեղանդրանքներ հնչեցնել, ուրեմն նշանակում է այս մարդը իր ողնուծությամբ անբարոյականի մեկն է, որը իրեն իրավունք է վերապահում այս տոնայնությամբ, այս ձևով խոսել։ Եվ ես կասկած չունեմ, որ օրը գալու է, որ դրանք պատժվելու են եւ պատասխան են տալու իրենց բոլոր եւ սխալ արտահայտությունների համար եւ իրենց սխալ գործունեության համար։ Օրը գալու է բարինել հետ։ Դրանք բոլորը տալու են պատասխան։ Ես դրա մեջ չեմ կասկածում։ Եվ երկու բան կուզեմ ավելցնեմ ձեր ասածներին դերհար, եթե հնարավոր է, որ այն ինչ որ դերհարը այսօր կխոսի Տեր-Վաչեի մասին, դիտողները չեն տեսած, բայց ես պիտի ոչ թե պիտի ծախսենք մեր հերադեսիլի ժամանակը, որ շատ հանգնոց է մեզ համար, որ ժողովրդին չխառնենք այս մեր նպատակին, բայց այն զրույցը, որ ես ունեցա Տեր-Վաչեին հետը, որ մոտ մի ժամանակ հաշվեցավ, ես պիտի ներկայացնեմ կոնե մեր ինտերնետի կայքում, որ դուք ամիջապես կրնաք այն քննարկել, եւ կուզեմ երրորդ բան ավելցնեմ, որ Տեր-Վաչեն ինքը ճանաչեց Միխայելին, եւ ասա, որ այո, ես կճանաչնամ իրեն, եւ այլն, որ կնշանակե, որ եթե համայնքը Նիսի մեջ չի ճանաչում Միխայելին, որպես հավատացյալ, որ եկեղեցին անդամ է, կոնե գիտենք, որ Միխայելը Տեր-Վաչեին մարդն է, եւ նորեն, ես արի տվեցի, որ Միխայելին եւ Տեր-Վաչեն նույն ժամանակին փաստեր ներկայացնեն, եւ մինչեւ հիմա ոչ մի փաստ, ոչ մի որևէ փաստ չեն ներկայացնում, որովհետեւ չունեն։ Նայեցեք, Միքայելը կսե հետևյալը, որ եկեղեցին չեն գալիս հայաստանցիները, ինչը իրականությանը չի համապատասխանում։ Տոնակատարությունը, մենք շուտով նշելու ենք Աստվածամոր վերափոխման տոնը, նաև դա համընկնում է Նիսում կրկնակի տոն է, որովհետև 85-րդ տարեդարձն է եկեղեցու օծման եւ բացման, եւ ես ձեզ կուղարկեմ ամբողջ ուրեմն ցայնագրությունը այս պատարակից, դուք կտեսնեք հոծ բազմությունը, կտեսնեք ժողովրդին, ինչպես են մասնակցում Սրբազան արարողությանը, ինչպես դրանից հետո մեծ հանդես պետք է լինի, մեծ արարողություն մատաղորդնեք պետք է լինի, խաղաղորդնեք պետք է լինի եւ ճաշկերույթ Պարսամյան սրահին մեջ, որտեղ նմանապես պետք է մենք ուրեմն անդրադառնանք այս տոնի արդիվ նաև հրավիրված է Մարտին Յորգանսը, որը պետք է իր գեղեցիկ արհեստով ներկայանա եւ ինչ կուզեմ ասել, ուրեմն տեսեք
այս մարդիկ ավետարանում շատ լավ արագ կա այս նմանատիպ ես ասում եմ որ ես չէի ցանկանա անդրադառնալ որտեղ դրանք փոքր մարդիկ են եւ կատարում են ընդամենը պատվեր կատարողներն են Գարեգին Բեի այս Գարեգին Բեն է որ նման մարդկանց գցել է այսպես ասած կրակը մեր ժողովրդական բառով եմ արտահայտվում որովհետեւ իրենք կրակի հետ են խաղում այսօր աստծուց վախ չունեն ինչպես դատավորի արակը որ մեծ պահոց շրջանում մեկ կիրակի նվիրված է դատավորին ուրեմն պատմում է այն մասին որ քաղաքին մեջ կար մի անիրավ դատավոր որը որ աստծուց վախ չուներ եւ մարդկանցից ամոթ եւ մի կին կար այրի որը իր ոսոխի դեմ կուզեր դատը տեսնել եւ քանի որ այս դատավորը անիրավ էր չէր ամանչում ոչ աստծուց վախ ուներ ոչ մարդկանցից ամոթ նա անընդհատ այդ կնոջը անբավարար էր թողնում չէր իր հարցին տալիս լուծում սակայն այդ կինը հարատևեց իր պահանջի մեջ եւ հետամուտ եղավ մինչեւ վերջ ուրեմն այս դատավորին նման են այսօրվա այդ նմանատիպ կրոնավորները եւ աշխարհականները որոնք այս օրինակով են առաջնորդվում սակայն մենք այդ այրիկնոջ պես հետամուտ ենք լինելու եւ մեր ոսոխի դեմ այսպես ասած մեր դատը պետք է տեսնենք եւ ես չեմ կասկածում արայ արդարությունը միշտ է հաղթանակում հաղթանակը աստծունն է աստված երբեք ամոթով չի մնա թող իրենք աստծուց վախենան որովհետեւ երկյուղ չունեն եւ հավատքը նախ բացակայում է իրենց մեջ եւ այդ իսկ պատճառով նրանք կարողանում են ուրեմն զբաղվել ճղճիմ խոսակցություններով բանսարկուի պես նմանվելով ուրեմն սադանային հերհուրանքներով խոսել եւ անպատկար խոսքերով որը որ հնչեցնում են հոգեվորականների հասցեին որոնք հարգվել եւ սիրվել են ժողովրդի կողմից իդեպ ասեմ որ երբ որ Վաչեն ասում է որ ես հանգամանք չունենք նա չարաչարը սխալվում է ի տարբերություն իրեն որ այսօր ինքը Ստրասբուրգի հոգևոր հովիվն է ես ընտրված հովիվ եմ ինձ այստեղ ընտրել է եկեղեցական վարչությունը ես ընտրված հովիվ եմ ի տարբերություն իրեն եւ Ֆրանսիան այն պետությունը չի եթե ես հանգամանք չունենայի եւ չլինեի օրենքի մեջ ես ոչ թե մեկ օր մեկ ժամ չէի կարողանալու եւ ընդհանրապես պետությունը կկանխե իմ գործունեությունը այստեղ ուրեմն ամենը օրինական է եւ օրինավոր է սա մեկ եւ երկրորդ կուզեմ ասել մարդը որը որ գողավազակ է եւ հանցագործ է քանի որ դատապարտված է պատժված է իրեն իրավունք է վերապահում խոսել իրենից բարձր տարիքով մարդու մասին որը որ մեր բազմավաստակ Նորվան arczepiskopos Զաքարյանն է եւ իրեն անվանել սրտախոս այն որ Նորվան Սրբազանը հայտարարում է որ ինքը լուրջ չի ունեցել որ ես աշխատում եմ դուրս է գալիս որ ստել է եւ այսօր էլ ստում է ասում է որ ես լուրջ չեմ ունեցել վիապար ինձնի չդիմացավ եւ այսօր այդ առաջնորդը որ ելնում է ռադիոյով ժողովրդին ուրիշ բան է խոսում ես գնացի իրեն տեսնելու գիտեք ինձ ինչ ասեց իրավունք ունես դեր այդ ես հիմա ամեն բան պիտի անեմ որ դուք դուրս գաք այդտեղից ես պիտի բարիք գործեմ ձեր համար ասի ինչու եք ուզում բարիք գործեք Սրբազան նշանակում է համարում եք որ այս ընթացքում դուք բարիք չեք արել ինձի չէ ասեց այո որ խիղճս հանգիստ լինի Ինչ է ասում եւ ասում է դեր այլ ես չեմ հավատում որ դուք արաբ ծեծած լինեք սուտ է եւ անօրեն դատ է ես բոլորին պիտի պատմեմ այդ մասին դա իր խոսքն է բայց հետո ինձ հետո ուրիշ բան է խոսում տեսեք իրեն առաջնորդն է եւ իր ղեկավարին անմիջական ինքը վիրավորում է ուրեմն ումից է այդ հրահանգը ստանում հայտնի է ումից է ստանում Գարեգին Բեից որովհետև Գարեգին Բեն է այս բոլոր հանցագործությունների ետևում կանգնած այս բոլոր ավազակությունների ետևում կանգնած այս անձն է որը որ
այդ սքեմը պղծում է եւ այդ գաղը լուսավորչի գաղն էլ է պղծում այսքան Նայե լավ որ շատ ժամանակ չի ծախսենք այս անձերու վրա ես կուզեմ առաջ շարժենք եւ ներկայացնենք այս 2000 թվականից նամակը որ Մեսրո Պատրիարքը գրել է Կարաքին բեից եւ քննարկենք փաստերով Պատրիարքություն հայոց Ստամբուլ նոյեմբեր 3 2000 թվական Նորին Սուրբ Օզություն դեր Կարաքին երկրորդ ծայրակույն Պատրիարք եւ Գաթողիկոս ամենան հայոց Մայրաթոր Սուրբ Էջմիածին Հայաստան Սիրելի վեհապար ժամանակին անգանոն ցևով երբեմն մինչև իսկ Երուսաղեմի միջոցով ըստացեր էինք ծեր 6 եւ մայիս 16 30 հունիս 11 14 օգոստոս եւ 13 սեպտեմբեր վերջերս ալ 6 եւ 17 հոկտեմբեր թվագիր քրությունները Բոսահայության համար հատկապես ցաներ այս օրերուն մենք ոչ ժամանակ ոչ էլ փապակ ունենք ուղագի բادرիարքական աթորույս հետ աղերս շունեցող հարցերով զբաղելու մի քանի գեդեր գանցագայն զորս պիտի փապակեինք հանցել ցերստյան նկատառման առաջին Համար 1002 եւ համար 1669 քրություններն ըսկալի է, որ բادرիարքական աթորներուն գվերապերիկ որպես թեմական առաջնորդություններ, ինչ որ ներհագ է հայ արաքելական եկեղեցու հնամենի ավանդություններուն։ 1925 թվականի կանոնակրության հոդված 5-ի եւ 1945 թվականի կանոնակրության հոդված 5, 6, 9 եւ 19 եւ 1995 թվականի սահմանադրության նախագծի հոդված 6, 7, 21 եւ 1991 թվականի 33 մոտ ճշտոնապես քրանցված ներքին սպիրտի կանոնադրության նախաշավղի դրամատուրգներուն Գաթողիկոսը բادرիարքիմը իրավասության սահմաններուն միջամտող նամակներ պետք չէ գրե բادرիարք եւ առաջնորդ եզրերը բատմականորեն ոչ նույնանիշ են եւ ոչ ալ հոմանիշ երկրորդ իմասին Վատիկան դրվելիք այցելության փոլորով սրդիվ համացայն եւ զորավիկ ենք ցեզի երբ կհետաբնթեք քույր եկեղեցիներով հետ մեր եկեղեցվո գաբերու նորոգումն ու ամրացումը սակայն Սուրբ Գրիգոր Լուսավորիչի մասունքներու ստացումը անհասկանալի թվեցավ մեզի Անտիլիաս Երուսաղեմ եւ Բոլիս Սուրբ Գրիգորի մասունքները հadouk եւ պատմական բահարաններու մեջ կբահվին վստահ ենք որ մեր հավատքի հոր մասունքները ունիկ նաեւ մայր աթորի կանցադան մեջ ինչու թիմել քայլիմը որ անհասկանալի պիտի թվի լայն զանգվածներուն հայ եկեղեցին իր առաջին պաշտոնական հայրաբեդին մասունքները հրոմեն պիտի ստանա աբակային պիտի չելեն կրոներ որոնք պիտի փութանիշեցնել որ 1700 ամյակին գծվող Երևանի մեջ մայր դաջարի 5-ին տրված Սուրբ Լուսավորչի մասունքներն անգամ դրամատրված են հրոմի բաբինգոմե այս մասին արդյոք խորհրդակցության պետք չգար եպիսկոպոսած եւ գամ Քոնե նվիրաբեդական աթորնելու քահագալներուն հետ երրորդ Հռոմի հետ կապված որոշ հարց մնալգա քանի մորեն Հռոմ գմեկնիկ եւ ցարտ դեղեցություն ստացած չենք թե ինչ պիտի ստորագրեք Հռոմի բաբին հետ անհրաժեշտ է իշել թե որևէ փաստաթուղթ որուն նախաբես համացանություն չէ դված եկեղեցական որևէ օրինական մարմին հետակային կանոնական վավերականություն չունենար եւ գտասվի Գաթողիկոսի սեփական թղթածությանց գարկին ինչպես արդարև եղավ ծեր երջանկայիշեդակ նախորդին գոմե նույն բաբինետ ըստորակրված փաստաթուղթի բարակային չորրորդ դուք արդեն դարիեմ իվեր Գաթողիկոսեք եւ ծեր իշխանությունը աբացուցելու համար պետք շունիկ ներքին սպիրտի կանոնակրությամբ 68-րդ հոդվածի դրամատուրգներն
օգտվելու։ Թեմագալ առաջնորդը ազատ արձակելու ծևնալ կարևոր է։ Այսօր Սրբազան բաբն իսկ իրավունք ունի իր ուզած եպիսկոպոսը հանգարձակի պաշտոնան գնելու։ Ամենայն հայոց կաթողիկոսն ալ պետք է ընկալյալ գար կանոնով եւ ավանդությամբ առաջնորդվի։ Նման բարականերում պետք է հստակ եւ փաստացի ըլլա ազատ արձակվող առաջնորդի դեմ փերված անփաստանությունը։ Պետք է քննել, ադյան գազմել, ենթակային ինքնաբաշխանության առիթ տալ եւ ապա արդյունքը հարաբարակել։ 5. Հոկտեմբեր 9-ին անագնկալի եկանք, երբ ֆաքսով ստացանք ծեր 7 հոկտեմբեր թվագիր 2003 թվական համարով, որում գծված էր Քերակույն խորհրդի անդամներու նոր ցանկը առանց որևէ հավելյալ դեղեցության։ Քանի որ հետո այս անգամ Մայր աթորի մամլո Թիվանի գոմե հրաբարագում եղավ, ըստ որում գծանուցվեր, որ հայրապետական դնորինությամբ Քերակույն խորհրդի նոր անդամներ նշանակված են։ Սահմանադրության նախագծի հոդված 117-ի համաձայն Քերակույն խորհուրդը եկեղեցու բարձրակույն գործադիր իշխանությունն է եւ գնդրվի ազգային պատգամավորական ժողովի գոմե։ 1995-ի ազգային պատգամավորական ժողովին հստակ կերպով տրված էր, որ Քերակույն խորհուրդը վավերականություն եւ հեղինակություն ունենալու համար անոր անդամները անդրությամբ պետք է պաշտոնի գոչվեին։ Քալով աշխու Քերակույն խորհրդին անոր գազմին մեջ ամենևին պետք չկար որևէ փոփոխություն ունելու, մինչև ազգային եկեղեցական պատգամավորական հաջորդ ժողովը կամ ներկայացուցչական ժողովը։ Ծեր երանաշնոր նախորդնալ այդպես ըրած էր արդեն։ Փոփոխություններու կամ նոր նշանակումները, եթե այդքան անհրաժեշտ կնկատեիք, աշխու Քերակույն խորհրդի անդամներու հետ կամ առնվազն ադենաբեդ բادرիարքներու հետ խորհրդակցաբար գրնայի քնել։ Այդ ալ չեղավ։ Այժմ հարց կձակի թե ինչ է Քերակույն խորհրդի անդամ դառնալու չափանիշը։ Բարձաբես կաթողիկոսի գողմե նշանակում այդ ընդունելի գլար միայն այն բարակային, եթե Քերակույն խորհուրդը լոկ ամենայն հայոց կաթողիկոսի խորհրդադու մարմինն է։ Եվ եթե այս վերջին դրամատուրգներով պիտի ղեկավարվեինք, այդ բարակային նոր ցանկը ինչու 12 սփյուռքահայերու ընդգրկմամբ գահագասե մեր կանոնակրության 29-րդ հոդվածին։ Քալով բادرիարքներու մասնակցության 1945-ի եւ 1995-ի կանոնակրության դրամատուրգները ավելի քան բարձ են։ Բادرիարքները կաթողիկոսին գողմե որևէ պաշտոնի չեն նշանակվիր։ Գարկմի ժողովներու ի պաշտոն է գնահակային կամ գադենաբեդեն։ 6. Ցերամիջական շրջանագեն դուրս աշխարհով մեկ ծրված հայորդիկ ինչ կմտածեն եկեղեցվո մայրաթորի եւ իրեն ընդհանրական հայրաբեդի մասին։ Չախչախիչ մեծամասնությունը չի գարտար մամլո Թիվանի հաղորդակցությունները, իսկ հերոստատեսային հաղորդումներուն գեհդեվի գասկածամտությամբ եւ թարն քննադատություններով։ Սոցիալ տնտեսական լուրջ խնդիրներ եկեղեցին թա ժողովուրդն է լոզունքի կորզնական սնանգացումը եկեղեցի եւ եկեղեցականներու նյութական շռայլություններն ու նանրասիրությունները միջնատարյան ցևի կորցալագերվի եւ ինքնա արդահայտման ըսկալի անհաղորդականությունը եւ հատկապես հոգեվոր առաքելության անփարունակ եւ անհաջող վճռային ամիջական ուսումնասիրության գարոդով ծանր փաստեր են։ Թերգան Էջմիածին Անտիլիաս փոխհարաբերություններու միջ եկեղեցական միջ կորոնական հարաբերություններու եկեղեցի պետություն փոխհարաբերություններու հետ կապված լուրջ հարցեր։ Վերոհիշյալ եւ այլ բարակայից վերապերյալ մենք միշտ պատրաստ ենք ցեզի հետ խորհրդակցելու եւ գարաչարգենք, որ հարմար արիթոմը եւ Եվրոպա կգտնվիկ, թերևս միմիայն երեքս Մայր Աթոր Սուրբ Էջմիածնի, Սուրբ Երուսաղեմի եւ Կոստանդնուպոլսո աթորագալներս մեկտեղվինք խորհրդակցության համար։ Հայցելով դիրոճ մե աստվածային օրհնություն
եւ եպիսկոպոսաբեդիտ եւ մայր աթորո միապանության վրա խոնար աղոթակցության մնանք եղբայրական սիրով ի Քրիստոս Մեսրոպ arciepiscopos Mutafian. Խնդրեմ, Տեր հայր։ Ուրեմն տեսեք, մարդը գրում է նամակներ եւ պատրիարքական աթոռներին վերաբերվում է իբրև թե առաջնորդություններուն։ Այսինքն այս մարդկանց հանգամանքը փաստորեն իրեն համար արժեք չունի, արժեք չի հանդիսանում եւ ինքը իրեն դնում է միապետի տեղ, այսինքն ինքն է տերն ու տիրականը, մնացածը բոլորը իրեն յեթականերն են։ Այս առաջին իսկ կետի վրա այս բանի վրա պետք է ծանրանանք։ Մարդու մոտեցումը բարձրաստիճան հոգևորականների նկատմամբ պատրիարքները եւ կաթողիկոսը նրանք հավասար են իշխանությամբ։ Պատիվը ավելի բարձր է ամենայն հայոց կաթողիկոսին, բայց ամենայն հայոց կաթողիկոսը, Մեծի տանն, Կիլիկիո կաթողիկոսը եւ պատրիարք հայրերը, նրանք նույն շարքի վրա են դրված, նույն։ Եվ միայն պատվի տեսանկյունից առաջինը կանգնած է ամենայն հայոց կաթողիկոսը, հետո Մեծի տանն, Կիլիկիո կաթողիկոսը եւ ապա պատրիարքները։ Սակայն իրավունք չունի նա գրելու նման նամակները այս երկու աթոռակ Իմիասին Վատիկան տրվելիք այցելության բոլորով սրտիվ համաձայն ենք եւ զորավիք ենք ձեզի երբ կհետապնդեք քույր եկեղեցիներու հետ մեր եկեղեցու կապերու նորոգումն ու ամրացումը սակայն Սուրբ Գրիգոր Լուսավորչի մասունքներու ստացումը անհասկանալի թվեցավ մեզի։ Անտիլիաս, Երուսաղեմ եւ Պոլիս Սուրբ Գրիգոր Լուսավորչի մասունքները հատուկ եւ պատմական պահարաններու մեջ կպահվին։ Վստահ ենք, որ մեր հավատքի հոր մասունքները ունիք նաեւ Մայր Աթոռի գանձատան մեջ։ Ինչու դիմել քայլիմը, որ անհասկանալի պիտի թվի լայն զանգվածներուն։ Հայ եկեղեցին իր առաջին պաշտոնական հայրապետին մասունքները Հռոմեն պիտի ստանա։ Տեսեք, այդ անցած անգամ մենք սա քննարկել ենք, սակայն ես պետք է սրա ծանրանամ, ապագային պիտի չելնեն գրողներ, որոնք պիտի փութան հիշեցնել, որ 1700 ամյակին օծվող Երևանի Մայր տաճարի հիմքին դրված Սուրբ Լուսավորչին մասունքներն անգամ տրամադրված են Հռոմի պապին կողմէ։ Այս մասին արդյոք խորհրդակցություն պետք չկար եպիսկոպոսած եւ կամ գոնե նվիրապետական աթոռներու գահանկալներուն հետ։ Տեսեք, մարդը անում է անմտածված քայլեր եւ որևէ մեկի հետ խորհուրդ չի կատարում, ոչ եպիսկոպոսած դասին հետ եւ ոչ էլ ուրեմն պատրիարքներու հետ։ Մարդը ինքնագլուխ եւ ինքնուրույն իրեն իրավունք է, որովհետեւ իրեն կարծում է ինքնիշխան, իրեն կարծում է, որ գիտեք մի խոսք կա շատ հայտնի, պետությունը ես եմ, այն նույնը ինքը մոտենում է, եկեղեցին ես եմ, ինքը կարծում է, որ ինքն է ամբողջ եկեղեցին եւ իրենով է սկսվում եւ իրանով վերջանում է ամեն բան։ Այստեղ ես կարող եմ նաեւ հիշատակել հուշարձանագետ Սամվել Կարապետյանի պատմածը այն մասին, որ մի շրջանի մեջ Հայաստանում մի պատմական եկեղեցի վերակառուցում եւ վերանորոգում էին եւ այս խումբը, որ ճարտարապետներու այս հարցով զբաղված էր, հետո Սամվել Կարապետյանը կաթողիկոսի հանդիպման ժամանակ պատմել է, որ այս մաքրման աշխատանքների ընթացքում հայտնվել են ուրեմն մասունքներ, սակայն հայտնի չեն ում մասունքներն են եւ որ հանգուցյալի մասունքներն են եւ այդ մասունքները ուղարկվել են Լոնդոն, որ հատուկ գործիքներով ուրեմն տարիքը որոշեն։ Տեսեք կաթողիկոսի պատասխանը։ Կաթողիկոսը ասեց, սա ինչ նշանակություն ունի, բառացի ասում եմ իր խոսքը։ Դուք չեք հասկանում, որքան տուրիստ կգա։
Այսինքն դեռ չիմանալով, որ այս մասունքները որ հանգուցյալին են պատկանում, նա փաստորեն ուզեց այս պահը օգտագործել եւ խაფել փաստորեն համայն հավատացյալ հոտին ներկայացնելու, որ իբր թե դա Սուրբ Սարգսի մասունքներն են։ Թեև ստուգված չէր եւ որոշված չէր, թե որ թվականի եւ տարիքը ինչ է այդ ոսկորներում։ Ուրեմն տեսեք, բիզնես է ուրեմն։ Ուրեմն եկեղեցին արևտրատեղ է, շուկա է եւ իրեն համար կարեւորը որքան տուրիստ պետք է գա։ Իրեն համար կարեւոր չի, որ հավատացյալ մարդկանց համար դա մեծ նշանակություն ունի մոտենալ երկյուղով եւ աղոթել եւ բժշկություն ստանալ այս ուրեմն մասունքների մոտ, եթե նրանք իրապես Սուրբ Սարգսի մասունքներ են, բայց առանց ստուգելու, առանց որևէ հանձնաժողով կազմելու, մարդը որոշեց, որ կարելի է այս մասունքները անհայտ մի հանգուցյալի վերագրել Սուրբ Սարգսին եւ մատուցել այն համայն հավատացյալ հոտին, որպիսի գան ուխտավորներ, որպիսի գան տուրիստներ եւ որպիսի հանգանակություն ունենա այնտեղից մեծ գումարներ ունենա։ Այս սա էլ է փաստ։ Այս կապակցությամբ նաեւ կուզեմ անդրադառնալ հետեւյալը։ Տեսեք, մարդը ստորագրում է թուղթեր եւ այստեղ ասում է, երբ որ վերաբերում է մեր քույր եկեղեցիներու փոխհարաբերությունների մասին, մենք միայն ձեզ հետ ենք եւ կզորակցենք ձեզ, բայց երբ որ խոսքը վերաբերում է նման լուրջ հարցի վերաբերյալ, որ 1700 ամյային ամբողջ աշխարհը դիտում էր, թե ինչպես է առաջին աշխարհում պետական մակարդակով ընդունած որպես կրոնտ կրճակած հայ առաքելական եկեղեցին նշում է իր այս հոբելյան։ Եվ ինչ տեսան։ Տեսան, որ Հռոմի պապն է տրամադրել մեր նախահոր, փաստորեն մեր առաջին կաթողիկոսի, մեր առաջին հայրապետի մասունքները։ Եվ բնականաբար շփոթմունք պետք է լինի։ Հիմա օտարների բերանը չեն կարող փակել, վաղը գրողներ պետք է լինեն եւ պետք է ելնեն մարդիկ, որոնք պետք է մատնանշեն ասելով, որ դուք տեսնում եք, որ դուք կաթոլիկ եք եւ ոչ թե օրթոդոքս, մենք որովհետեւ հայերս հին արևելյան ուղղափառ եկեղեցիների ճյուղին կպատկանենք, բայց հիմա արդեն շփոթմունք է։ Այս քայլը անմտածված երբ որ արվեց, օտարները պետք է մտածեն մեր մասին լրիվ այլ բաներ։ Եվ այս հարցը արդեն բավական է, որ դառնար բավական լուրջ քննարկման հարց։ Հետ այսու ինչպես պետք է այս մարդու գործունեությունը կանխվի, որպեսզի նմանատիպ քայլեր չառնվեն։ Սա շատ լուրջ մեղադրանք է։ Եվ հիմա գնում ենք հաջորդին։ Հռոմի հետ կապված ուրիշ հարց մնալ կա։ Քանի օրեն Հռոմ կմեկնի եւ ցար տեղեկություն ստացած չենք, թե ինչ պիտի ստորագրեք Հռոմի պապին հետ։ Անհրաժեշտ է հիշել, թե որևէ փաստաթուղթ, ես ուզում եմ դա ընդգծել, որուն նախապես համաձայնություն չտված եկեղեցական որևէ օրինական մարմին հետագային կանոնական վավերականություն չունենար եւ կդատվի կաթողիկոսի սեփական թղթակցության կարգին, ինչպես տվյալ ուրեմն նամակը տվյալ փաստաթուղթը, որ ստորագրվում է։ Եվ այստեղ այս կոնտեքստի մեջ ես կուզեմ հետեւյալը ասել։ Ուրեմն նայեցեք, անցած տարի Պատրիարք Մոսկովսկի Վսյարուսի, Ռուսիայի պատրիարքը եւ Մոսկվայի Կիրիլը հրավիրեց նորին Սուրբ Օծություն Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսին, որպիսի մասնակցեն երակողմ քննարկումներ գնան ուրեմն այս Ղարաբաղյան հակամարտության խնդրի շուրջ կարգավորման։ Ալա Շուքուր Փաշազադեն Ադրբեջանը ներկայացրեց եւ Ռուսիան որպես միջնորդ երկիր եւ ահա պատրիարքը առաջարկեց, որ Բաքու գնացվի, որպիսի այնտեղ այդ հարցերը քննարկվեն։ Եվ կաթողիկոսը հայկական մամուլից մենք տեղեկացանք, հրապարակապ հայտարարել է, որ նա Բաքու չպիտի գնա, չի փապագեր գնա Բաքու, քանի որ նա արդեն իսկ ստորագրել է
փաստաթղթեր։ Եվ մենք գիտենք, որ 2004-2005 թվականներին, եթե չեմ սխալվում, ինքը Ալեքսի Պատրիարքը եւ Ալաշուկյուր Փաշազադեն ստորագրել են թղթեր, որտեղ փոխզիջման հարցերը կան։ Այս Ղարաբաղյան հակամարտության ուրեմն խնդրի շուրջ որոշ տարածքների մասին է խոսքը գնում։ Եվ այդ թուղթը ստորագրել, թող մեզ պատմի մանրամասն, ինչու չի տեղեկացնում, ինչ է ստորագրել։ Ինչու չի ներկայացնում ոչ եկեղեցական բարձրաստիճան, ոչ աշխարհական, ոչ համայն հավատացյալ հոտին, թե ինչ է նա ստորագրում։ Նման ճակատագրական հարցերը երբ որ գալիս են։ Եվ այստեղ իդեպ պետք է ես ասեմ, որ 94 թվականին երջանկայիշատակ հոգելույս Վազգեն առաջին վեհապարը Տիրան arczepiskopos Գյուրեղյանին հանձնարարեց եւ Տիրան arczepiskopos Գյուրեղյանը 3 անգամ մասնակցեց վեհապարին ներկայացնելով Ալաշուկյուր Փաշազադեի հետ ուրեմն եւ Ալեքսի Պատրիարքի երջանկայիշատակ եւ հոգելույս Ռուսիայի Պատրիարքի եւ Մոսկվայի բայց որևէ թուղթ չի ստորագրած այնտեղ գնում են զուտ քննարկումներ եւ երրորդ անգամ արդեն Գարեգին առաջին հոգելույս երջանկայիշատակի օրոք նորից Տիրան arczepiskopos-ն է մասնակցել այդ ժողովին տեսեք ուրեմն Տիրան arczepiskopos-ի ջանքերով այն ժամանակ հնարավորինս որովհետեւ բոլորը գիտակցում էին որ հայանպաստ չեն այս ստորագրությունները դնել եւ ինչ որ ժամանակից շուտ պայմանավորվածություն ձեռք բերել եւ մարդիկ դիվանագետորեն մոտեցան հաղթին։ Տեսեք, ուրեմն ինչքան վստահություն ուներ, սա եւս մեկ ապացույց է ձեզ, որ Տիրան arczepiskopos անձը իրապես ինչքան մեծ դերակատարություն ուներ այն ժամանակաշրջանում հայոց եկեղեցում, որովհետեւ Վազգեն եւ Գարեգին առաջին երջանկայիշատակ կաթողիկոսները ամբողջովին վստահում էին Սրբազան հորը։ Եվ այս կաթողիկոսը գնաց Գարեգին բեն ստորագրում է թղթեր եւ հանրությունը եւ հայությունը ոչ Ղարաբաղը ոչ Հայաստանը չգիտեն այդ մասին թե ինչի մասին է ստորագրվել ուրեմն նորից եմ ասում տեսեք այդ թղթերը եւ որևէ հոգեվորական բարձրաստիճան նորից տեղյակ չի այսինքն ինքը գնում է եւ փաստաթղթեր է ստորագրում պատմական այդ թվում նաեւ ինչ որ այստեղ նշված է Վատիկանի հետ եւ որևէ մեկը լուր չունի այդ մասին եւ պատրիարքը ասում է որ նրանք վավերական չեն մեզ համար նրանք այդ թղթերը որոնք ստորագրվում են սեփական թղթակցություն է սեփական նամակագրության դասակարգին պետք է դասվեն սա շատ լուրջ հարց է ուրեմն մարդը իրեն իրավունք է վերապահում տեսեք ճակատագրական Հայաստանի համար հարցերը ուրեմն այդ ձևով կատարել անդրադառնանք հաջորդին դուք արդեն տարիմը ի վեր կաթողիկոս եք եւ ձեր իշխանությունը ապացուցելու համար պետք չունիք ներքին սփյուռքի կանոնադրության այստեղ արդեն հղում է տալիս որը չեմ կարդա թեմակալ առաջնորդն ազատ արձակելու հետ ալ կարևոր է այսօր Սրբազան Պապն այսա ուզում եմ շեշտել այսօր Սրբազան Պապն իսկ իրավունք չունի իր ուզած եպիսկոպոսը հանկարծակի պաշտոնան կնելու ամենայն հայոց կաթողիկոսն ալ պետք է ընկալյալ կանոնով եւ ավանդությամբ առաջնորդվի նման պարագաներում պետք է հստակ եւ փաստացի լա ազատ արձակվող առաջնորդի դեմ բերած ամբաստանությունը պետք է քննիչ ատյան կազմել ենթակային ինքնապաշտպանություն առիթ տալ եւ ապա արդյունքը հրապարակել ահա տեսեք մանրամասնորեն այս կետը մեզ տալիս է հնարավորություն որ մենք հասկանանք որ մարդը անում է այս կարգալուծությունները որ նա կատարում է եւ պաշտոնանկությունները այս տարիներ շարունակ անմտածված եւ ինքնակամ
եւ որևէ մեկի հետ նա չի խորհրդակցում։ Եվ ինչու շեշտում է պատրիարքը, որ անգամ Հռոմի Պապը իրավունք չունի այդ բան անելու։ Տեսեք, ամենատոտալիտար կառույցն է կաթոլիկ եկեղեցին, սա ժողովրդավարական եկեղեցիների դասին չի պատկանի, ազգային եկեղեցին չէ։ Եվ անգամ այն եկեղեցին, որը համարում է Հռոմի Պապի անսխալականությունը, ընդունում է այդ կետը։ Անգամ նա իրավունք չունի վերցնել եւ ուզած ձևով ուրեմն հարցը լուծել այն անձնավորության հետ, որին նա չի ցանկանում, որ լինի առաջնորդ կամ եպիսկոպոս։ Իսկ այս մարդը հոգևոր ջարդ կազմակերպեց, ես կարող եմ ասել, որ ենթարկեց բոլորին, որտեղ հոգևորականի համար, երբ որ իրեն կարգազոր կենան, սա մահապատիժն է, մահապատիժն է։ Հոգևոր ջարդ է եւ մարդկանց ենթարկեց ուրեմն այդ ջարդի եւ այն ամուսնացյալ քահանաների, որոնք ունեն ընտանիքներ, ամբողջ ընտանիքը այդ բանի մեջ գցեց։ Ուրեմն մարդու համար ոչ մի նշանակություն չունի եկեղեցու կարգը, կանոնը, ավանդությունը, այս բոլորը մի կողմ դնելով իր եսը միայն։ Եվ այս կետը արդեն առիթ է տալիս մեզ պնդել այն մասին, որ իր բոլոր կարգալուծությունները այս տարիների ընթացքում եղել են ապօրին, հիմնավորված չեն եւ որևէ մեկը, որը որ իր կողմից վռնդվել է եկեղեցուց, ուղղակի ուրիշ բառ չեմ գտնում, վտարվել է, վռնդվել է եկեղեցուց, նա լրիվ անմեղ է։ Վաչեն այս կապակցությամբ էլ ասում է, ուզում եմ այստեղ խոսել, պատմելով ինչ-որ մի ուսանողի մասին։ Ուրեմն ստախոսություն սկզբից մինչև վերջ։ Այս տարիների ընթացքում ճեմարանից հեռացվել են լավագույն սաները, ազնիվ տղաները 5-րդ, 6-րդ այս ավարտական կուրսերից, որոնք արդեն գրեթե կայացած հոգևորականներն են, եւ այդ մարդկանց թափել է դուրս, առանց բացատրելու պատճառը, որովհետեւ բայց ես գիտեմ այդ պատճառը, հենց Վաչեն են ժամանակ տեսչություն էր կատարում, որովհետև մատնություն չեն կատարում, մատնիչներ են պետք, այս եկեղեցվո համար մատնիչներ են պետք։ Այսօր մայրաթորում այդ մտնոլորտն է, մատնության, եղբայրը եղբորը կմատնեն, կցայնագրեն իրար, նույն Արարատյան թեմում է, Գարեգինը քահանաներին բաժանում էր այսպես ձայնագրիչներ փոքրիկ, որ քրպանի մեջ են դրվում եւ իրար ձայնագրում են քահանաները, որ դոսիե ունենան մեկը մյուսի վրա։ Այս նույն ոճը հիմա մայրաթորում է։ Եվ ուսանողները պետք է զբաղվեն մատնությամբ, պետք է եղբորը մատնի, որպեսզի լավ մարդիկ լինեն։ Եվ այդ ովքեր որ համաձայն չեն այս բանի հետ, դրանց բոլորին շպրտել է դուրս, հաշվի չառնելով մնացած բոլոր հանգամանքները։ Հաջորդը հոկտեմբերի 9-ին անակնկալի եկանք, երբ ֆաքսով ստացանք ձեր 7 հոկտեմբերի թվակիրը, որում գծված էր Գերագույն հոգևոր խորհրդի անդամներու նոր ցանկը, առանց որևէ հավելյալ տեղեկության, քանի օր հետո այս անգամ մայրաթորի Մամլո դիվանի կողմէ հրապարակումը եղավ, ըստ որում կծանոթեի, որ հայրապետական նորինությամբ Գերագույն հոգևոր խորհրդի նոր անդամներ նշանակած է։ Եվ կանոնադրությունները այստեղ կշեշտի, որ Գերագույն հոգևոր խորհուրդը եկեղեցով բարձրագույն գործադիր իշխանությունն է։ Եվ կընտրվի, ընդգծում եմ այս, որ բոլորը լսեն շատ ուշադիր, կընտրվի ազգային պատգամավորական ժողովի կողմէ։ Ուրեմն հետևյալը պիտի ասեմ, տեսեք, երբ որ մենք պնդում ենք այն մասին, որ Գերագույն հոգևոր խորհուրդը, այս բարձրագույն մարմինը եկեղեցվո, այսօր լեգիտիմ չէ, այսինքն կարգազանց է, սա համապատասխանում է իրականության։ Եվ դեռ ավելին պետք է ասեմ, այս տարիների ընթացքում անգամ իր կողմից նշանակված այս մարդիկ ոչ ընտրված, որոնք կազմեցին ցանկը նոր,
նորից փոփոխությունների ենթարկվեցին 2-3 անգամ ինքը փոփոխեց այսինքն խաղալիք է դարձել մարդ այս գերագույն մարմինը այլևս հեղինակավոր մարմին չէ թող որևէ մեկը չվիրավորվի եկեղեցականներից բարձրաստիճան եւ աշխարհականներից որոնք ընդգրկված են սակայն այս մարդու զոհն են իրենք այս մարդը իրենց գայթակղությանն է ենթարկել մարդիկ անշուշտ գայթակղվեցին այդ պաշտոնը ունենալու համար առանց մտածելու որ այս ճանապարհը իրական ճանապարհ չէ ճշմարիտ ճանապարհ չէ եւ ընտրված չեն մարդիկ նշանակված են մի անձի կողմից որը որ ինքն էլ խարդախ ճանապարհներով եկել է Երևան ինքը չի ընտրվել որպես ամենայն հայոց 133-րդ կաթողիկոս այլ շինցու ճանապարհով քրեական ճանապարհով ընդ որում ընտրակաշարքը գործածելով ընդ որում իշխանության միջամտությամբ եւ իշխանության ճնշման ուրեմն ազդեցության ներքո ինքը կաթողիկոս դարձավ եւ սրա բառ ապացույցը գիտեք աստծոց նշան է այդ սպանդը արյուն թափվեց արյուն հեղվեց այդ օրը այսինքն մարդ արյունոտ կաթողիկոս արյունով եկավ եւ նա պետք է Կիրակի օրը օծվեր բայց Կիրակի օրը որը որ արխիվված է մեր եկեղեցու կարգու կանոնի համաձայն Կիրակի տերունի օրը թաղում չեն կատարում ինքը Կիրակի օրով 8 հանգուցյալ այս բարձրաստիճան պետական այրերին թաղումը կատարեց եւ 5 շաբթի օրը նոր գալ հաջորդ 5 շաբթի օրը նոր օծվեց արդեն շատ հյուրեր մեկնեցին եւ այն խանդավառությամբ չեղավ անշուշտ օծումը ես ինչ եմ ուզում ասել տեսեք մարդը չընտրվեց եւ անգամ դրա վրա կանգ չառավ գոնե չընտրվեր բայց ասել այդ մարմինը ընտրենք բայց այդ մարմինն էլ չընտրեց այդ մարմինը նշանակեց իր ուզած մարդկանց մտցրեց մեջը որպեսզի հեշտությամբ կառավարի այդ մարմին այսինքն լծակ ունենա ազդելու այդ մարդկանց վրա եւ որպեսզի նրանց լեզուներն էլ լինեն կարճ քանի որ եթե մարդիկ արդեն իսկ ընտրված չեն նշանակված են իրենք չեն կարող ասել որ վեհապար տեր մենք այս հարցի հետ համաձայն չենք բնականաբար իրենք կարող են արդեն միայն ու միայն համաձայնությունը տալ եւ հավանությունը ամեն մի ծրագրի ինչ որ եւ նոր տեսանք այն տեսակ բան չէ այս վերջին օրերը այո վերջին օրերին այս որոշումը որ եղավ վերջին անարդար որոշումը կարելի ասել ես անշուշտ գիտեմ որ դա վերջինը չէ բայց այս ժամանակվա համար կասեմ վերջինը որը կատարվեց մի բազմավաստակ սրբազան հոր հետ որը որ նորման սրբազանն է տեսեք հեշտությամբ ազատվում է մարդկանցից մարդու համար նշանակություն չունի ով լինելը նա անում է իր գործը եւ ծրագիր է դա եւ ծրագիրը հստակ է այսինքն ակնհայտ է իր երիտասարդ այդ սերունդի մարդկանցով իրեն շրջապատում որպեսզի նրանք եպիսկոպոս լինեն անունով բայց իր ձեռքի խաղալիքը լինեն չեն եպիսկոպոս դառնում իրենք արժանինքների համաձայն այլ միայն ու միայն կաթողիկոսի հավանությամբ որպեսզի ինքը իրենց կառավարի ուզած ձևով համաձայնություն տան բոլոր ճանապարհները որ նա պետք է բռնի այս կանաչ լույս վառել իրեն համար եւ հիմա դրա համար հեշտ ու հանգիստ տեսեք քանի տարիներ շարունակ եպիսկոպոսած ժողով նա չէր հրավիրում հավաք էր ինչ որ անում բայց ժողով չկար եպիսկոպոսած հիմա անելու է սեպտեմբերին 21-ից մինչեւ 28 ինչու համար չեք մտածել որովհետեւ ամբողջ ցանկը արդեն փոխվել է արդեն իր սերունդն է պատրաստել իր օծված եպիսկոպոսներն են երիտասարդներն են որոնք այսպես ասած զոմբիացված են եւ ռոբոտի պես ուրեմն իրեն կծառայեն եւ կկատարեն իր կամքը եւ Նուրհան Մանուկյանը Սրբազանը նոր նշեց այն նամակին մեջ չէ եպիսկոպոսը այն նշեց անշուշտ ես այս նամակին վերջավորության պետք է գամ որտեղ տակավին դեռ այստեղ մենք բան ունենք ընթերցելու սակայն ես այս կետը շատ կարեւոր է մեզ համար այսօր որ որոշումը որ առնվում է գերագույն հոգեվոր խորհրդի այսպես ասած այս մարմնի անունը շահարկելով
ապօրինի է այդ որոշումը, սա տրամաբանություն է, շատ հասարակ տրամաբանություն է։ Եթե ընտրված չեն այս մարդիկ նշանակված են, ուրեմն այդ մարմինը իրավաբանականորեն լեգիտիմ չէ, օրենքի մեջ չէ, հետևաբար իրենց առնված բոլոր որոշումները նույնպես լեգիտիմ չեն եւ ապօրինի են։ Ուստի ինչպես ինքը մենակ միայնակ այսպես ասած անձնական որոշումներով է առաջնորդում, եկեղեցին կառավարում է մարդը կմահաճ ձևով իր անձնական որոշումներն են։ Տիրան Սրբազանին ուզեց այն ժամանակ պաշտոնան կանել, հիմա նորմալ Սրբազանի հարցը եկավ։ Տեսեք, հսկայական թեմ է եւ ինքը վերցրել է մարդուն շատ հեշտ ու հանգիստ տրթել է այդ քայլին եւ ընդունել են հրաժարականը։ Ուրեմն իր ծրագիրն է դա այս մարդու ձերբազատվել, որպեսզի ինչ որ մեկին բերի նշանակի, որը աշխատելու է միայն իրեն համար։ Տեսեք, Վաչեի համար նորից հավաստի աղբյուրներից ինչ ենք տեղեկանում, նայեցեք։ Հավաստի աղբյուրները մեզ հետևյալն են տեղեկացնում, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Մամլո Դիվանի այս պատասխանատուն այդ խոսնակ կոչեցյալ Տեր Վահրամ Քահանա Մելիքյանը հայտնում է, որ Տեր Վաչե Քահանա Հայրապետյանի ծախսերը բոլորը Մայրաթոր իր վրա է վերցնում։ Տեսեք, մի հանցագործի համար ջանք է որքան հապում եւ այդ քահանայի մասին հոգ է տանում։ Մեկը հարց տա. ինչ շահ ունես, որ այս քահանային այդքան դու օժանդակում ես եւ մյուսների վրա նման թքավարի վերաբերվում, ինչպես որ նորմալ Սրբազան։ Շատ տարօրինակ է դա, գիտեք, շատ տարօրինակ է դա։ Ինչ թվում է շատ դիվանագետ եւ հմուտ չպետք է լինես, որ ուրեմն այս բոլորը տեսնաս, թե ինչպիսին է։ Եվ ընտրեմ։ Հիմա հաջորդ կետին գանք։ Ձեր անմիջական շրջանակեն դուրս աշխարհով մեկ սրված հայորդիկ ինչ կմտածեն եկեղեցվո Մայրաթորի եւ իրեն ընդհանրական հայրապետին մասին։ Ջախջախիչ մեծամասնությունը չի կարդար Մամլո Դիվանի հաղորդագրությունները, իսկ հերոստատեսային հաղորդումներուն կհետևի կասկածամտությամբ եւ դառն քննադատություններով։ Սոցիալ տնտեսական լուրջ խնդիրներ, թերևս 2000 թվականն է, նայեցեք։ Եկեղեցին դա ժողովուրդն է, լոզունգի գործնական սրընկացումը։ Եկեղեցի եւ եկեղեցականներու նյութական շռայլություններն ու նանրասիրությունը։ Նայեցեք։ Միջնադարյան ձևի գործելակերպ եւ ինքնարտապայ հայտման զգալի անհաղորդակցություն եւ այս հատկապես հոգեվոր առաքելության կարոտող ծանր փաստեր են։ Դերկան Էջմիածին անթիլյաց փոխհարաբերություններու, միջ եկեղեցական եւ միջ կրոնական հարաբերություններու, եկեղեցի պետություն փոխհարաբերություններու հետ կապված լուրջ հարցեր։ Վերոհիշյալ եւ այլ պարագայից վերաբերյալ մենք միշտ պատրաստ ենք ձեզի հետ խորհրդակցելու եւ կառաջարկենք, որ հարմար առիթով երբ Եվրոպա գտնվի, թերևս միմյանց երեքս Մայրաթորի Սուրբ Էջմիածնի Սուրբ Երուսաղեմի եւ Կոստանդնուպոլսո աթորակալներս մեկ տեղին խորհրդակցության համար։ Ուրեմն այս վերջին նախադասությունը ամփոփ ձևով ներկայացնում է, որ մարդը անկարող է, ի վիճակի չէ հարցերը լուծելու, ունակ չէ, թերևս 2000 թվականին, բայց անցան տարիներ եւ չշտկվեցավ, այլ հակառակը գնալով ավելի ու ավելի խորացավ եւ այսօրվա դրությամբ մենք կարող ենք արձանագրել մեկ փաստ, որ այս նամակը տեսեք 2000 թվականին գրվեց իմաստալից ձևով եւ շատ բովանդակալի ձևով մեզ մատուցվեց գրեթե ամբողջ այս մարդու
գործելակերպի ուրեմն սխալ իր մոտեցումները, որտեղ ստեղ արդեն այս մասին է խոսում, որ այս մարդը ունակ չէ առաջնորդել եկեղեցին։ Եվ առնվազն նա պետք է հաղորդակից դառնար, այսինքն շուրջը հավաքեր խելացի բարձրաստիճան հոգևորականներին, որոնց հետ միասին կկարողանար առաջնորդել եկեղեցին։ Բայց նա դա չարեց, այլ հակառակ այս մարդկանցից նա ձերբազատվեց։ Հակառակ պարագայում նա կխնամեր նրանց, Տիրյան սրբազան կխնամեր, Նորվան սրբազան կխնամեր, Վաչե սրբազան կխնամեր, Գյուտ սրբազան կխնամեր, Արսեն սրբազան կխնամեր, Ներսես սրբազան հոգելույս կխնամեր։ Մարդուն երկրորդ օրը ճանապարհ դրեց։ Տեղապահ մարդուն, որը որ տասնյակ տարիներ շարունակ մայրաթորում էր եւ դիվանապետ էր մարդը։ Վազգեն վեապարի աչքերն էր Ներսես arczepiskopos Պոզաբալյանը եւ երկրորդ օրը հանեց այս պաշտոնը հանեց դիվանապետին։ Ասես այլևս գործ չունես Էջմիածնի։ Եվ մի քանի ամիս անց նորից այդ պաշտոնը մցրեց եւ ուրեմն իր համագյուղացի Արշակ եպիսկոպոս Խաչատրյանին նույն պաշտոնում նկատեց։ Այն ժամանակ աբեղա էր, հետո վարդապետ եղավ եպիսկոպոս շատ արագ ձևով։ Ինչպես որ Մոսկվայում իր հարազատ եղբորը նշանակեց, որպեսզի այս ամենաազդեցիկ թեման անցած անգամ ասեցինք, եղբորը մենակ կարող էր վստահել այս գումարները տիրանալու համար եւ ընդհանրապես այսպես ասած հսկողությունը պահելու այս ֆինանսական որտեղ հզոր դաշտ է Ռուսաստանի այս եւ Նոր Նախիջևանի հայոց թեմը, այս բոլոր տարածքները որտեղ ընդգրկված են շատ հարուստ հայեր կան, իրապես եւ ազգին նվիրյալ մարդիկ կան, բայց ցավալի շատ միամիտ են, քանի որ ես անցած անգամ էլ ասեցի, որ տարական կրոնական գիտելիքներ, որտեղ բոլորը սովետական միության ծնունդ են եւ կրոնական գիտելիքներ բան չունեն, բնականաբար իրեն շատ հեշտ ու հանգիստ կարելի է ուրեմն ուզած ձևով տրամադրել։ Սա է վառ ապացույցն այս նամակը հաստացի գրված 2000 թվականին, ասեցեք ինձ, ինչ փոխվեց այս 14 տարիների ընթացքում։ Միայն սխալները բազմապատկվեցին։ Այսքան տարիները դուք սխալները բազմապատկեք։ Այսօր ուրեմն երբ որ մենք խոսում ենք, որ մարդիկ փորձում են պաշտպանել, փորձում են ուրեմն արդարացնել, ինչպես որ խոսնակը, չէ, գիշեր ցերեկ այս մարդը գովում է, սրբացնում է Գարեգին Բեին, ամեն անգամ հերոստատեսությամբ կամ մամուլի մեջ հայտարարություն անպատասխանատու սդախոսություններով է զբաղված եւ անպատասխանատու հայտարարություններով է հանդես գալիս մարդ։ Հիմա մեկ շատ ապացույց այս իրենց պահվածքը։ Դուք անցած հաղորդման ժամանակ ինձ ասեցիք, որ ձեզ հոգեկան հիվանդ հայտարարեցին, այդ մամլո խոսնակը հենց Բահրամ Քաղանան։ Եվ դրանից հետո, եթե իրենք արդեն հայտարարել են, որ դուք հոգեկան հիվանդ եք, այս մարդու հաղորդումները մի նայեք, ուշադրությունը մի դարձրեք եւ այլն, այս մարդը խենթ է եւ այլն։ Ինչպես անհանգստացան, ինչպես Միքայելը, ինչու է հիվանդ մարդուն, հոգեկան հիվանդ մարդուն դիմում, ինչու է Վաչեն հոգեկան հիվանդ մարդու հետ հեռախոսով խոսում, ինչու համար։ Ուրեմն իրենք շատ հեշտությամբ այս, որտեղ վախեցան եւ սկսեցին ուրեմն դեմը առնել այս բոլորը։ Այս ճանապարհներով շփոթացնել մեր ժողովրդին։ Ապա կողմնորոշվեն մարդիկ։ Եկեղեցում մեկ հարց կա։ Ես ցավ եմ զգում, որ Տեր Վաչեն, մյուսները, այս աշխարհականը եւ այլն, այս խաղի մեջ են մտած։ Ցավ եմ զգում, որովհետեւ դրանք իզուր պետք է դուժեն, զոհ պետք է դառնան այս
ուրեմն անախորժությունների պատճառով։ Իրենք չպիտի խառնվեն այս հարցերի մեջ։ Չպիտի խառնվեն, որովհետև խառնվելով իրենք մեղսակից են դառնում։ Եվ ինչ որ իրենց հանձնարարվում է, եթե մի քիչ ունենան խիղճ եւ ազնվություն, կասեն, որ վեհապար մենք չենք անելու այս բաները։ Մենք չենք կարող։ Որովհետեւ ամոթից զգացում, ինչպես Արաքը պատմում է մեզ, չունեն մարդկանց մոտ, չեն ամաչում։ Եվ Աստծուց էլ վախ չունեն։ Հասկանում եք, մարդիկ Աստծու դատաստանից չեն վախենում, որ դատվելու են վերջի վերջո։ Աստծուց պետք է վախենան մարդիկ։ Իսկ այս մարդիկ այսօր Աստծուց վախ չունեն բնավ։ Հոգևորական են, Սուրբ Հոգու շնորհներից է խոսում մարդը։ Իրեն Սուրբ Հոգին հայտնում է, թե որ հոգևորականի մոտից հեռանում է եւ ում մոտ մշտական մնում է։ Տեսեք, ինչքան աբսուրդ բաներ են խոսում։ Ոչ լոժիկ, ոչ շիտակ, ոչ տրամաբանական, չեն կարողանում մատնանշել մի որևէ հղում տալ հոգևոր գրականությունից, աստվածաբանական գիտելիքները չունեն, հասկանում ենք, ամեն մեկը չէ որ Հայր Գարեգին վարդապետի պես աստվածաբան, որին դուրս թափեցին Գերմանիայի, ամեն մեկը Տերաբել չէ, որին դուրս թափեցին, ամեն մեկը Տեր Ներսես չէ Լոնդոնի, որին դուրս թափեցին, այսպես արժանավոր, ագույն մարդկանց, մեծատարով հոգևորականներին, որոնք նորագույն եկեղեցու պատմության մեջ պետք է մտնեին այդ մարդիկ, քանի որ իրենք այս եկեղեցու համար իրապես արժեք ներկայացնող հոգևորականներն են։ Մեզ բոլորիս համար դրանք օրինակ պետք է լինեն։ Եվ մենք պետք է այս մարդկանց նկատմամբ յուրահատուկ հարգանքով լցվենք։ Եվ ոչ թե այս մարդկանց վանենք եկեղեցուց, այս մարդկանց մեկուսացնենք։ Ուր ենք գնալու, ուր ենք հասնելու։ Շատ բարի, Տեր Հայր, ես հիմա կուզեմ ավարտենք մեր այսօրվա ծրագիրը եւ եթե մեր ժամանակը թույլ տալիս է մեզ, ես կցանկանամ նույն ժամանակին մենք հիմա պիտի ներկայացնենք Նուրհան arczepiskopos Մանուկյանի նամակը, որին գրեց օգոստոս 3-ին 2013 թվականից կաթողիկոսի այսօրվա Կարեքին բեին։ Միան ուզում եմ որ տեքստը կարդանք եւ մյուս շաբաթը քննարկենք այս հարցը, բայց մինչեւ այն ժամանակին կցանկանամ որ մեր ժողովուրդը մտածի այս ամեն ինչի մասին, որ մինչեւ մյուս շաբաթը մենք այս նամակը քննարկենք եւ որոշ ուրիշ հարցեր։ Օգոստոս 3 2013 Նորին Սուրբ Օզություն դեր Կարեքին Կաթողիկոս ամենայն հայոց Մայրաթոր Սուրբ Էջմիածին Հայաստան։ Վեհապար դեր Տիպվածով ցերկս անցավ Դագավին 3 տեղի ունեցած Քերակույնը թոքեվոր խորհրդի հաղորդակցությունը, ուր մասնագետ ժողովականները հետ քննարկության ընդունած են Նորվան arczepiskopos Զաքարյանի հրաժարականը եւ խնդրանք ներկայացած են վեհիտ հաստատելու զայն։ Եվ Նորվան սրբազանի նկատմամբ այդ ժողովին արած որոշման հետևանքով իմ վրա թողած ծանր ու անհաջո դպավորությանը դակ կգրեմ սույն նամակը մղված բարձաբես հայաստանյաց առաքելական եկեղեցվո Մայրաթորին եւ վեհիտ անցին շահերեն։ Հուլիս 31-ի դխրահամբավ ժողովի բոլոր մասնագետները գճանշնային Նորվան սրբազանը իբր նվիրվել եկեղեցական բարի ու համես անստավորությունը ուրեմն ինչն էր որ զիրենք մղեց այս ջագադակրական սխալ քայլը առնելու։ Գարձեմ երբ օթագայանի մեջ կարևոր չեն ներկաները Թուք բանջեցիկ Նորվան սրբազանեն վերահաստատելու դեր վաչե գոչեցյալ քահանան իր ճաշտոնին մեջ երգիցս գրտնելով եթե մինչև հուլիս 1 զինք ճաշտոնի չգոչես այլևս մայր աթորի հետ կորդ չունիս արդեն ջագադակիրը որոշած էիք Վեհապար դեր եթե թույլ տաք եղբայրապար պիտի ասեի թե սպառնալիքը չի բաճաճիր գրոնականին նամանավանդ Փարսաստիջան ամենայն հայոց հայրապետին, որ մեկ ակնկալվի իբրև հայր ու ներողամիտ մեծավոր, սիրով ու ներողամիտ ոգիով վերապերիլ իր զավակներուն եւ գամ ստորաթասներուն հետ եւ նկատմամբ։ Ինչպես կարելի է եկեղեցվո իշխանավորն անդեսել
ի հաշիվ բարձ քահանայիմը, որ նույնիսկ եթե իսկապես որոշ արժանինքներու դեր անցումն է, այդ բարակային թելատրելի էր, որ մայր աթորին ծարայր։ Ինչպես որ քեղեցիկ բնությունը գարիք ունի ազատ շունչի ու լույսի, մինչև փակ եւ մութ տեղերու մեջ անոր ցանկ գտարնա, վադարողջ եւ հետեւաբար անշնչելի ու սահմանապակ, նույնն է բարական նաեւ ընկերային ցանկին, գազագերբություններուն եւ գրոնական հաստատություններուն։ Եթե չեմ սխալիր, հարաճիգա նոյեմբերին Նորվան Սրբազանի առաջնորդական շրջանը գավարդեր եւ քերակույն հոգեվոր խորհրդի բատկեր անդամները գրնային այնադեն ընդունին իր հրաժարականը։ Միթե ծեր շինարար Գաթողիկոսի համբավը իսկապես կուզեք գարկալույց հրճակվածներու շարքը երկարելով չնչել։ Համենայնդեպս եղածը անընդունելի եւ մեծ անարդարություն մնե եղող Սուրբ Էջմիածնեն հայ ժողովրդի սրբություն սրբոցեն ու միայն դերը գիտե թե դակավին շարքը որքան պիտի երկարի։ Վեապարդեր։ Եթե գիշեք մի քանի տարիներ առաջ, երբ ամենայն հբարտությամբ եւ այս արդարացիորեն ինձի ցույց կուտայիք մայր աթորի շրջապագեններս ծեր գառուցել դված քեղեցիկ շենքերը։ Ըսի ցեզի թե նյութական շենքերուն չափ եւ ավելի կարեւոր էր հոգեվոր շենքը ամրացնել եւ դուք վստահեցուցիք թե այդ եւս պիտի ելար։ Սակայն ժամանակը եկավ փաստելու թե արդակինն ու նյութականներ էականն ու ցեզ հետաքրքրողը։ Իսկ 2 տարիներ առաջ, երբ փորձած էիք մեր աբարող Թորքոն Բադրիարքին համոզել, որ աթորագից մնդրել դար եւ անմերժած է ծեր առաջարկը, յետքը դուք Արիս arczepiskopos Շիրվանյանին, որ ասած էր ցեզի, մենք մեր կանոնակրության մեջ այդպիսի հոդված ունեինք, որուն ծեր իրեն գդարած սպառնալիք եղած է։ Ես ծեր բոլորին գարկը գարնեմ։ Ինձյալ գրտնեցիք նույնը եւ իմ պատասխանս եղավ։ Վեապար ուր գերտարս, ուրիշ բան չես գիտեր։ Անգարելի է, որ վախի եւ սպառնալիքի մտնոլորտի մեջ առողջ սերունդներ հաստին։ Բամը, որուն պատճառով պիտի դուժեն մեր ժողովուրդը եւ մայր եկեղեցին, որոնք ամեն ժամանակ ավելի գարիք ունին մակրագրոն զարգացած եւ իրավ եկեղեցականներու եւ ոչ թե քարշաբար լիզոներու։ Հետևաբար սույն քրուտնապ կուքան վեհիտ հայտնելու թե իմդի ունենալով ներկա լարվածությունը մեր եկեղեցական կյանքերս որոշած եմ հարաճիգա սեպտեմբեր 21-28-ը դեղի ունենալիք եպիսկոպոսական ժողովին չմասնակցիլ, թեև Արիս arczepiskopos Շիրվանյան ներկա պիտի գտնվի, սակայն չներկայացներ Երուսաղեմի բادرիարքությունը։ Մատչելով իհամբույր օձյալ աչույն Նուրհան arczepiskopos Մանուկյան, բادرիարք հայ Երուսաղեմի։ Շատ բարի։ Եվ ժողովուրդ, ես նորեն կառաջարկեմ, որ այս խնդիրներու մասին մտածեք այս շաբաթը եւ նույն ժամանակ կգտնաք մեր ինտերնետի կայքում մտնեք, որ կգտնվի այս ամեն ինչը եւ անցյալ շաբթվա եւ անցյալ հաղորդումները եւ ինչպես որ ասեցի, մենք պիտի ներկայացնենք եւ պիտի միայն ինտերնետի միջոցով դեր վաչեին զրույցը որ ունեցավ իմ հետս, որ մոտ մի ժամանոց զրույցն է, ինչպես որ դեր հայրը դեր Սահակը որոշ բաներ նշեց այն զրույցի մասին, որ հասկանաս դեր վաչեն թշպախտապար նորեն ասում են, որտեվ արի տվեցի, որ փաստերով ներկայացնեն իր ասածներին եւ մինչեւ հիմա անփաստ է ամեն ինչ ասածները իրը եւ Միխայել Թումանյանին։ Եվ այն պատճառով ես նորեն ցավում եմ, որ այս է մեր վիճակը, բայց վերջապես այս մեր եկեղեցին է, մեր հավատքն է եւ մենք պետք է պայքարենք այն ցևով, որ մենք նորեն մեր եկեղեցին հետ վերցնենք մեր ցերկը եւ աս հանցագործներին ցերկեն խլենք, որովհետեւ իհարկե այն սխալ է եւ ճշմարտությունը պետք է անպայման հաջողվի։ Շնորհակալություն եւ քիշեր բարիցես։ Քալիատը սպանելու խնդիրը ամենեն տիրուն բանն էր։ Եթե քալիատը ջանիշնային անուննալ փոխված է, քալիատ չեր անունը,
ամիսներով դուներ կդրեի, բայց այդ դան մահին մեկ հարգամ փոստորնան։ Այդ բաղամ բնդողալորները գրստենք այդ։